Ja, wurde jetzt per Magellan mir gedessen, ait achor jagov vor derge parapanek. Ja, wurde ait hokiov derge parapanek, anbayman mer yerkats parer inchpes srar yegper kchachishets, adiga mer mech gtseva vorvi. Mer yerkatsa մեր başlamunkը աստծո հաջելի եւ ներգայանալի գլա եւ աստծո փառք կունամ բորունիս երջախում որ երկերը գնեմ ամեն առաջ ես կլսեմ ձեզ մեկը թեր չի լսած դասին հիկ մնացած կսկսին երկելու եւ ճիշտ երկը որ այսօր երկեցա շանգան եմ քարքույր ճիշտ բատկամիս համեմատը Ասոն գսեմ որ քաչալերվին որ դերո չոքին ամեն մեգուս մեջ կկործե Երբ մենք գաղութենք եւ աղոտկով եկեցիկ ու կանք մեր սրդերը պատրաստ կլան ասո խոսքը մտի գնելու կանոր ասո խոսքը ամեն մեգուս ինս մեզ կսյալ սերիկ մունի Բաշամունքի մեջ սուբկրկեն ծերսանության մեջ աղոտներու մեջ Մեր անստանգան աղոտներում մեջ դերը գխոսի։ Երկը որ երկեցին ինձի համար։ Հիսուս ինձի համար հոժարեցավ։ Իր փառքը թողլով աշխարհ քալու, որպեսզի ինձի պես մեկը փրկվելով Իրեն զավակ դառնամ Սեղանի որ պիտի մոտենանք եւ այսօր ավելի ամբողջ գետոնացումը Քրիստոսի գդարած կորզին վրան է Երբ պիտի մոտենանք շոգալ սրդով մոտենանք Այնպես մոտենանք որ արժանի չեմ արժանի չենք արժանի չենք Բայց Աստված իր հավերական ծրագրի մեջ Հիսուս հոժարեցավ խաչ առնելու խաչի մահով մերնելու որպես իսկեր քեզ ասած է մի քանի մարդուն իղբար արջև կա եւ գարտա մեզի մարգոս ավետարանին 15-րդ գլխուն 25-ին մինչև 39-ը համարները քանի որ արևայլեն գարտա ավելի քյուրին գասկնակ ինզիագոկնե արեմ դայրեն գուտա ելավ Մարկոս 15-րդ գլուխ 25-ից 39 համարներ Ժամը 3-ներ ու խաչը հանեցին Զանիկա Անոր հանցանքի գիրը գրված էր թե հրեայից թակավորն է ու անոր հետ երկու ավազակ խաչը հանեցին մեկը անոր աջ կողմը ու մյուսը ձախ կողմը եւ կատարվեցավ գրվածը որ կսե Անորեններու հետ սեփվեցավ եւ անոնք որ կանցնեին կհայհոյեին անոր գլուխնին կշարժեին ու կսեին ավաղ որ տաճարը կքակեր ու 3 օրվա մեջ կշիներ ինք զինքը ազատ է ու իջիր խաչեն նույնպես ալ քահանապետները դպիրներու հետ իրենց մեջ ծաղը ըննելով կսեին ուրիշները ազատեց ինք զինք չի կնար ազատել այդ քրիստոսը իսրայելի թագավորը թող հիմա խաչեն վարիչն է որպեսի տեսնենք ու հավատանք եւ իրեն հետ խաչվողները կնախատեին զանիկա 6-րդ ժամը հասածեն պես Բոլոր երկրի վրա խավար եղավ մինչև 9-րդ ժամը։ 9-րդ ժամուն Հիսուս մեծ ձայնով աղաղակեց ու ասավ. Էլոյի, Էլոյի, լամա սաբակթանի, որ կթարգմանվի. Աստված իմ, Աստված իմ, ինչու զիս թողուցիր։ Եվ քովը կայնողներեն ոմանք եպ լսեցին, ասին թե եղյանքը կանչե, ու մեկը վազեց սպունգը քացախով լեցուց, ու եղեգիմը անցնելով տվավ անոր որպեսի խմե եւ ասավ թող դուր տեսնենք թե եղյան պիտի գա ատիկա վարիչեցնելու Հիսուս մեծ ձայն մահանեց ու հոգին տվավ տաճարի վարակույրը երկուքի պատրվեցավ վերեն վար հայրապետը որ անոր դեմ կեցեր էր տեսնելով որ այսպես աղաղակելով հոգի տվավ ասավ արդարե որդի աստծո էր այս մարդը ամեն Այսօր մեր լույսը մի դեռ լավ
Ինչու համար Հիսուս պետք է մեռներ եւ խաչվեր։ Գիտեք, ծեր մեկ ամենքս ատոմական մեղքի հնությամբ կծնենք եւ աշխարհ կանք։ Եվ այդ ատոմական մեղքը մեկ մեր չանքերովը, մեր լավ կորձերովը չեն կներ այդ մեղքի բնութենեն ազատիլ։ Ամենքս ծախուղած ենք Աստծո չափանիշով ապրելու։ Ադոր համար Աստված գրգեց իր միածին որդին, դեր Հիսուս Քրիստոսը, որբեսի ինք խաչին մահվան հոժարելով, մեզի համար իր գյանքը դալով, գարենա մեղքի բնութենով ծնած մարդը, մարդկությունը, թուն ես եւ թուն, գարենանք Աստծո հետ մեզ միացնե, Աստված Սուրբ է, Աստծո մեղք չի գնար մտնել, այդ սրբության միակ միջոցը դեր Հիսուս Քրիստոսի խաչին վրա իմ եւ քո մեղքերդ իր վրա առնելով խաչին վրա գդարեց այդ փրկագործության քորզը։ Ուրեմն միան Հիսուս կնա օգնել սիրներ, ոչ մեկ ուրիշ բան։ Շատերի հետ կխոսինք երեք նույնիսկ ոյը մեգադեն, որոնց որ գան թիմինք աբաշխարություն, դերոջը թարնալ, ուրեմն Հիսուս գրնա միան մեզի օգնել, քանի որ Հիսուս թե գադարյալ Աստված էր, թե գադարյալ մարդ էր։ Եվ Հիսուս գամուրջ եղավ սիրեներ, որ մենք Հիսուսի միջոցով հոր Աստծո հետ միասին գամրջեց, որպեսի մենք, որպես մեղավորներ, մեղքի բնութենով ծնած, գուզենք փոխվիլ, մեր չանքերով չենք կրնար, Հիսուս իմ եւ քո միակ օգնականը դե։ Հիշենք այն օրը, որ Հիսուսի փրկիչ ըլալը լսեցինք, հիշենք այն օրը, մեկը մեզի վկայեց, կամ եկեցի մեջ քարոզմը լսեցինք, կամ ոգևոր եղբայր մը քույր մը վկայեց, եւ մենք անդրադարձանք, որ մենք մեղավոր ենք եւ Քրիստոսի պետք ունենք, եւ Հիսուսի օգնությունը եկավ եւ մեզ փրկեց։ Քանի որ Հիսուս հոժարեցավ, զոհեց իր կյանքը մեզի համար, խաչին վրա մեռնելով, որպես իմ եւ քու անօրենություններդ, մեղքերդ ները իր արնով մաքրե, եւ այդ այսօր սերներ մեգա մեր մեջը մտկով գավադաս, եւ գսես այո, խաչը գտեսնես, գսես Հիսուս այդ խաչի վրա ինձ համար մեռավ, ադոնք բոլոր լավ են այդ հիդակցությունը, բայց լուզումը անցնաբես այդ դեր Հիսուսի առջև խոստովանելն է։ Եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ է ու արդար է անիկա մեր մեղքերուն թողություն դալու եւ մեզ բոլոր անիրավութենես սրբելու։ Անե որ երբ որ գնենք, այնադեն մենք մեր հանցանքներուն, անորոշություններուն, մեղքերուն բոլոր բադիժը, որ հավիտենական մահեր Հիսուս իր վրա առնելով մեզի դվավ իր կյանքը, ոչ միայն մեղքերու թողությունը ստացանք, հապա նաև Աստծո հավիտենական թադաբարութենեն, որ մեղքին վարձքը հավիտենական մահ է, ինչ մեր բանը, այդ օր մեկ աղոտ մգնես, սրդիտ մեջ կավադաս, պերնովըտ կխոստվանիս, եւ այն ադեն գսած խոսը կպրգվիս, այդ պրգությունը այն ադեն որ գոյնաս, շնորքով եղած պրգությունը, անարժան եմ, անարժան եք, ոյ մեկս չեն կնար, մեր ոյ մեկ բանով ասել, որ ինքսիդիս փախտադելով ասինչ անցեն ավելի լավ եմ, եւ այլն, եւ այլն, անցյալին եւ ներկային եւ աբակայի հավեգան ջանքի վստահություն ունենաս,
Քանի որ գիտես, որ ես հավատացեր, եւ համոզված ես, որ այդ հավատքով Հիսուսի վրա ինք մի դարե մինչև վերջը։ Իմ եւ քո անցանքներս սերի քույրս եղբայրս ներված են, ոչ մեկը սկադարյալ ենք, բայց այդ գադարյության ճամփու մեջ, երբ իս սեղանին մի մոտենանք, թող դեր ամեն մեկս, ես տուն վերակնության ենթարգենք, եւ ասենք քիչ աղոթյուր մեջ իջվեցավ, եթե մեղ կեր կան, հանցանքներ կան, սխաներ կան, ամեն մեկը սունինք, ոչ մեկը սկադարյալ ենք, բայց այդ գադարյության ճամփու մեջ Հիսուս խոստացած է, ձիս չի ցկեր, քեզ չի ցկեր, բոլոր բարեկաներու մեջ Հիսուս խոստումը հավիրական խոստում է, այո եւ ամեն է, իր բոլոր խոստումները ինք մեզ հետ է, ինք իր օքիո մեր մեջ կապրի եւ մեզ չի ցկեր, ինք մեզի դվավ հավիրական կյանքի վստահությունը, եւ ինք իմ եւ քու դեղը ծովեցավ խաչին վրա, որպեսզի ես եւ թուն նոր կյանք ունենանք։ Հիսուս է նոր կյանքի աղբյուրը։ Այս նոր կյանքը Հիսուսով կանոնացը խոսը գսե, հիներ անցան, ամեն բան նոր եղավ, մեր խոսակցությունը կփոխվի, մեր նայվածքը կփոխվի, մեր կյանքը կփոխվի, մարդիկ մեր կյանքերու մեջ կտեսնեն Հիսուսի գադարած գործը եւ կսկսին ասել, ինչ կա մարդու մեջ, որ նույն բաները գանցի ինքը, ավելի դժվատյուր մեջ է գանցնի, բայց այդ զոհված Հիսուսին տապած արյունի միջոցով իր կյանքի մեջ, Հիսուսի արյունը, որ կյանք ունի, մեղքերը ներած, մաքրած է եւ իրեն դված է հավիտական կյանքի վստահությունը։ Քանի որ այս նոր կյանքը գենտանի հաղորդակության մեջ կմտցնե զիս եւ կեսելի եղբայրս եւ քույրս, դեր Հիսուս Քրիստոսի անցին էդ, Հիսուս վերը պարեխոս է մեզի համար, ասո աչկոմը նստած, եւ ինքնե միայն պարեխոսը, ասո եմ մարդու մեջ, որ իմ եւ քու կյանքիդ մեջ գդրած գործի մեջ վերեն գհսկե, վերեն գնայի իմ եւ քու կյանքիդ ամեն մեկուս խորութներուն, կալվածքին, մեր ըրածին, եւ ինք կկուրկուրա մեր վրա, եսի ասիկա իմ զավագս է, որ աստո գս է, ինչ պիճակ, ինչ պանով որզիս խրգեցիր, ես կու գամ խիտ գադարեցի, որպեսի գարենամ լուդերին պրգության միջոց լալ, անունը թիր սերի քույրս եղբայրս, ով է ինք, միլիարավորներում մեջ են, ասո շորկա ասավ, ինչ ընդանիքի մեծ ծնած է ինք, ինչպես կաբրե ինք, ով է ինք մենք, բայց ինչ շորկա ասավ, երբ որ պիտ մոտենանք իր սեղանին, թող աս խաչյալ Քրիստոսի ներկայությունը մեզի դատ նոր կյանքը, հաղթական կյանքը, դերուչ պարքին համար ապրելու կյանքը, ինչպես որ գարտացվեցավ, Հիսուսը խաչը հանեցին, ամբողջ պատկերը գիտենք, Հովանո 17:4-ի մեջ Հիսուս խաչեն առաջ գրծավ իր օրը ասել, ես քեզ սավ երկրի վրա փարավորեցի, այն քորձը, որ ինձի դվիր ընելու լմնցուցի, ինչ անալի բան, իր կյանքը պիտի զոհեր, մեկը գար, որ հոշարեր մերնելու, ադիկա իմ եւ քո փրկիչը դեր Հիսուս Քրիստոս է, հոժար եղավ, մեղ եղավ, ինձ եւ քեզ համար մեղ դարձավ, ինք որ մեղքը չեր գիդեր, մեղ դարձավ, որպես իր այդ մեղքին բադիժ իր վրա առնելով, ես իրեն երթալովս, դու իրեն երթալովդ քեզ իր կյանքը դա, երբ կսե այդ քորձը, որ ինձ դվիր, ամենը օրի, որ ես հավատացյալներ, ես ինձ կկարոզեմ, դու նիմա քեզի առաս կարոզը, գրնաս դերոճը, գրնամ դերոճը ասել, որ այդ պրգած որ է դիվեր, որ ես կուզավագը դեմ, ես 62 դարի եվ կիչ մեղամ,
Թուն քիդես այդ օրը որ Հիսուս կուբերգիչը դարձավ Գրնան Հիսուսի մեծսել Իզայդ ջանքը դվիրով դեր Ես գրծա հու գամքը դեպի այդ ջանքը իմ մեջս գադարել ինչպես որ թուն ուզես Թող ես այս սեղանին չի մոտեցած Թուն այս սեղանին չի մոտեցած Անկամ եւս ես ինքս կսկնեմ Թուն քեզ կսկնես երբ եղբայրս քույրս Երբ կմոտենանք Թող Սուրբ Հոգին մեր ելած մեր նստած դեղը երբ պիտի կա հացը երբ պիտի կա քինին երբ պիտի առնենք ծևոմը միայն գածեստե սովորության մեջ չլա Ապ այդ վարգյանին այդ մարմինը ներգայացնող քինին իր արյունը ներգայացնող ասոնք այդ սեղանի մոտեցած ադեն մեզի թողդա որ մենք գարնանք ասել ով դեր թուն խոստում դվիր որի մեջս կաբրից թուն խոստում դվիր եւ առաքյալի մեծացի որ անոր ծեր մեջ բարի կորս մսկսավ ինքը պիտի գադարե այդ գադարված կորսը ես եւ թուն օրը ասենք լեցուն ծերքերով ները թիմավորենք երկին բարերը գսե ինչպես երթան բարապ ծերքով դեսներ բրգիչս այդ ծերքերում մեջ թող նոր հոգիներ լան անոք մեր ընտանիք են թողլա մեր բարեկամներ են թողլա մեր հարազատներ են թողլա որոնց համար գաղութենք հալելույա որպեսի դերս անոնք այդ բրգարար արյան այդ զորության մեջ իրենց կյանքերը փոխե եւ ծեր աղոտները պատասխանվին անպատասխան բիլի չի մնա Այդ բոլոր աղոտները, որոնք գմատուցան եք ծերի եղբայրներ եւ քույրեր, ծեր ընտանիքներում մեջ եղավին անաբաշխած սերեր ու նմար։ Թող ծեր ջանքը այդպեսի ջանք մղլա։ Ծեր աղոտները այնպեսի հոգիով եւ աստծո հոգիով լեցված ցավ քաշելով բեռնավորումով լա, որպեսզի այդ աղոտներուն պատասխանը դեսերով փառավորեք զասված եւ գանակսել այդ յանքը որ ինձ դվիր դեր մեղքենզիս ազատեցիր քու զաբագը տարծուցիր ես այդ յանքը փոլոր քեզի համար գսողեմ որպես իմ ապրելովս գառնամսել ինչ որ ունեիր իմ գամքիս իմ յանքիս մեջ զայն գդարեցի Հիսուս մերավ աշխարի մեղքին համար բայց անցականացնենք իմ մեղքիս համար մերավ խաչիմաղը Խաչելությունը ամոթալի էր վախնալիք էր խաչին վրա կմնային անոնք որոնք կխաչվեին հանցակործները մարդասպանները չարակործները որպեսի անցնող կացող բախարակվին այդ խաչին վրա այդ ամոթ խաչին անարքանքը Հիսուս իր վրա արավ որպեսի զիս եւ քեզ Քրիստոս Հիսուսի առաջնորդը Հիսուս մինչև վերջ ինչ որ աստծո խոսքի մեջ գրված է ինչ որ աստծո հավիտենական ծրագրի մեջ կար ամենդ մարգարեությունները ամենը գդարեց եւ մինչև այսօր այն ինչ որ գբադայի աշխարի վրա ամեն մարգարեությունները Ամեն խոսքերը որ այս աստծո խոսքի մեջ գրված են ասոնք ամենը կգադարվին եւ պիտի գադարվին ուրիշները եւ որ գխաչեին կգաբեին Հիսուս կանվեցավ որ մարգարեությունները գադարվին մեզ համար խոցվեցավ որպեսզի ադոր խոցվելով մեր մեղքեր ու թողություն բերշկություն եւ ազդակրում ունենանք Հիսուս գնալիքսին ազատել։ Մեկ խոսքով գնալիքսին ազատել։ Բայց ինք եկած էր հորաստու կամքը կատարելու։ Եվ այդ ցավը այդ փոլոր գրեց։ Ձաղրեցի մարդիկ, որոնք ինքը ստեղծած էր։ Բախարագեցին, կացա խմցուցին, հայեցին իրեն։ Եվ ասի եթե Աստծո որդին ես, իչիր այդ խաչեն,
Հիսուս չեր գնար քրվածածու մեկ խոսքով ամբողջ այդյուն անդեղ բոլոր փոխել եւ նույնիսկ բնությունը երբ որ գարցած կշաճ եղբայրը երգիր խավարեցավ այդ խավարումը այդ բաղն էր որ ասված Սուրբ ասված երբ իմ եւ քու փոլոր մեղքեր մարդկության մեղքեր Հիսուսի վրա նարավ նույնիսկ բնությունը խավարեցավ քանի որ հոն հավերական ծրագիր Աստծո սրբության մեջ որպեսզի ես եւ թուն գնանք Հիսուսի երած խաչի մահովը հավերական կյանք եւ Քրիստոսի թագավորության արժանանանք այս փոլորը Հիսուս հրավ քանի որ զիս եւ քեզ գսիրե ասված իր սերը Հիսուսի մեջ հայտնեց բայց ինք փոլոր ցավերը գրեց նույնիսկ իր թշնամիները սիրեց մարդիկ որ գայուեին իրեն աստծո որդին գադարյալ ասված գադարյալ մարդ ինձ եւ քեզի համար խաչին վրա խոցվեր հուշե բսակ կտրվեր Սերը խաչը գտեսնենք եւ թեթև գառնենք խաչյալը այսօր խաչին վրա խաչյալին նայիմ եւ խաչյալին նայինք այդ իր դեմքեն իր քրդինքները արյունի պես կոսեր փուշե բսակ իր քրխուն այդ բարակայի մեջ երբ այդ մարդիկը իրեն գծաղրեին գեկնեին գավիեին գտկեին եթե այսօր բզի քալածանք մը գունենանք մեր սիրելի մոդիկներն եւ գալածեն եւ գծաղրեն ով եք դուք աշխարհին համ չեգարներ դուք շվրած գործված մեգուսացած դուք Հիսուսի կյանքը այնպես մը իմ եւ քո մեջ ապրի որ մենք գարենանք այս աշխարի մեջ եղբայրներս որպես հոգևոր ջենտլմեններ լալ որ մարդիկ մեր ջանկերու մեջ մեր խոսքերու մեջ դեսնան եւ մենք հայլի լինանք ավետարանը որպես հայլի իմ եւ քո ջանկի մեջ երևնա որպես այդ մարդիկը ասեմ որ ասոց մեջ ուրիշ բան մը գա որ ես ալոր պետք ունիմ եւ որ ադիգա գնենք սերներ թող խոնարհությունով երթանք կարեւոր չէ Ամենը գծաղրեն։ Մենք այն ադեն չեմ երասքի աչի հետո սսած եմ։ Մենք գաբրեինք լիպանի մեջ։ Եվ լիպանի մեջ այդ փոլոր ծաղերեն քալերով երթայինք։ Այն ադեն շատ քիչ ավտո ունեցող ընտանիքներ գային։ Ուրեմն ամեն այդ եղբայրները գուրերը սուպկիրք եդերնին։ Քույրեր ոմանք Իրենց գրուխ արդեն Էշարբով ճամփագել էին։ Մարաշեն, Սիսեն, Հաջնեն, Լիպանի թաղեր անոք որոնք գիտեն եւ իրեն գնային։ Ասոնք եղբայրն, քույրն, բիրադարն Թերքենոգ Հուսեին այլադեն։ Բայց ադոնք աստեցուն ունեին։ Ես գիտեմ ռուսակցական մարդիկ, հբարդ մարդիկ, Իսկին փամը դեսնո մարդիկ մի քիչ հարստություն ունեցող մարդիկ ամեն այդ հավատացյալն արչև գնային եւ առոնց մեզ շադեր ինձ մեկ խնդրածեն որ իրենց համար աղոթեմ Սերներ Հիսուս մունիս թող հեկնեն ծաղրեն թող նեղություն տան թող հալածեն Խաչին վրա Հիսուսին շատ ավելի երին։ Օրինակս խաչյալը թողնա այսօր, օրինակդ խաչյալը թողնա։ Եվ դերին, երբ որ դերը քեզի, ուտա այդ սիրո համար ցագությունը, որ ջանքով ապրելն իդ փոխանցես Քրիստոսի երած ջանքիդ մեջ, այդ մարդուց մեջ շադեր Քրիստոսի բիթերնան։ Մեկ բան եւ որ գրենք գխոստվանիկ մեր մեղքերը
Շնորհակալություն գայտնենք Հիսուսին, որ վճարեց մեղքին պատիժը իր վրա առնելով ինձ եւ քեզի համար։ Միայն խաչին ճամփայով է, որ ես եւ դու գմտնենք Հիսուսի Աստծո թագավորության մեջ։ Մենք Աստծո թագավորության անդամ դառնանք, այն ադեմ, որ խաչյալը մեզի համար, երբ մենք միանալով խաչյալ Քրիստոսին, անոր խաչի ելելը եւ անոր գենթանի ըլլալը, ինչպես Գալատացիս 2:20-ի մեջ առաքյալը գսե, Քրիստոսի հետ խաչի ելա եւ այլ գենթանի ոչ թե ես, հաբաց Քրիստոս գենթանի մեջս, եւ որ այդպես կնենք, գպարաբորենք Տերը մեր կյանքով, մեր ընթացքով եւ իր շնորհքով գրնանք նման իրալալ։ Հիսուսի վերջին խոսքերու մեջ Հիսուսը սավ խաչին վրա, ասվածիմ, ասվածիմ, ինչ ուզիս թողոցիր։ Սեներ ֆիզիկական ցավը անչափ սոսկալի էր, անչափ ահրելի էր, եւ ադոր հոգեգան, հոգեգան իր անցած վիճակը իմ եւ քու բոլոր մարդկության մեղքերուն համար, եւ որ սավ էլոյի, էլոյի լամա սապակտանի, ասվածիմ, ասվածիմ, ինչուս ես թողոցիր։ Սեր այս բարերը կոցքի դենք, բազ գսենք, բայց եղեք Հիսուսի դե խաչին վրա, որ ամենուս համար այդ խաչին, այդ ահրելի սոսկալի ֆիզիկական ցավը եւ մահը եւ ադուր ցավը սկարով ատկե վերջ կրցավ սել, ամեն պանգադար վեցավ, իր վերջին շունչ արնել առաջ գրցավ սել, ամեն պան գադար վեցավ։ Այդ ադին կարցած վեցավ Հիսուս մերավ եւ արություն արավ, վարակույրը վերեն վար գդրվեցավ, եւ ես եւ դու հիմա իր շնորհքով համարձակություն ունենք սրբություն սրբության ծմտնելու, իր ներկայությունը մտնելու մեր առանցին աղոթներու մեջ, երբեմն զնգաչոք կամ նստած, կարևոր չէ, այդ մենիկ բաու մեջ, երբ որ մեր սրդերը կփանանգիրեն առջև, ճիշտ այնադեն խաչն է, որ մեջ Հիսուս կդարեց, վարակույրը ջեղկվեցավ, եւ ես եւ դուն ունեցանք ուղագի այդ անցքը, որ կմտնենք Աստծո ներկայության մեջ։ Մեր եւ Աստծո միջև գամուրջ եղող Տեր Հիսուս Քրիստոս խաչով եւ խաչի վրա ինձ եւ քեզ համար զոհվելով այդ մահով, Հիսուս զիս եւ քեզ մեղքի բնութինով ծնած անհատները մոտեցուց Քրիստոսի Աստծո։ Եբրայցի գրքում մեջ Եբրայցոս ծուխտին հեղինակը գսե, ուստի եղբայրներ, քույրեր, համարձակություն ունենալով սուրբ դեղը մտնելու Հիսուսի արյունովը, այս նոր ու գենթանի ճամփով զորպացավ մեզի վարակույրի մեջ են, որը իր մարմինը, եւ մեծ քայնաբետ ունենալով Աստծո դան վրա մոդենանք ճշմարիտ սրդով, լեցուն ավատքով, սրդերից չար խիճեն մակրված ու մարմիննից մաքուր չուրով լվացված։ Եվ այս սեղանին միտ մոդենանք սերներ, ճիշտ այսպես մոդենանք, անարժան էինք, բայց Հիսուս խաչվեցավ եւ իր հարության զորությունով այսօր իմ եւ քո մեջ չդգաբրի։ Հոս Հիսուս դաճարին վարակույրին բաշիվր վերին վար
Եկրաց շարժը բացավ շատ մկերիզմաններ եւ գարկ մը սուրբեր հարություն արին հոնեւոր այդ վրակույրին բադրվիլը շագարեմ բոլոր օրենքին բանչները հոն գդրվեցան եւ շնորհքի շրջանը բացվեցավ եւ այդ շնորհքի շրջանի մեջ դեր Հիսուս իր հարության զորությունով հաղթելով մահվան երցավ ինձ եւ քեզի ուղղակի access մնել մուտք մնել որ ես եւ դուն մեր տանը մեջ մեր եղած ձեղը եկեղեցի մեջ ուր որ ենք աղոթքով այդ վարակույրին յետև անցնելով դեր Հիսուս Քրիստոս Աստծո ներկայության մեջ այդ սրբությունը կվայելենք